Անկախությունից հետո նման քաղաքապետ չի եղել այս երկրում, ով դատի կտար կառավարության, այս մասին հայտարարել է Վարդան Ղուկասյանը։ 58, խնդրում եմ, սա էլ արդեն բանի մասին ուշադիր։ 58 միլիարդ դրամ Գյումրից տանում են պետական բյուջե, հետ են վերադարձնում 4 միլիարդ, ինչի՞, որտեվ ընտրված քաղաքապետ է դրա համար, հա՞։ Ինչի հետ չեք ճնշել, որպեսզի համայնքը չզարգանա, իրենք էլ ասեն, տեսեք, նրանք պետք է մեր քաղաքի 27 միլիարդ դրամ բյուջե հատկացնեն, բայց 4 միլիարդ են միայն տալիս, դրա համար դատի եմ տալու կառավարությանը։ Ո՞ւր է այդ փողերը, ինչի՞ չես տալիս, Նիկոլ։ Սիրելի գյումրեցիներ, ձեր ընտրված, տեսեք, ձեր ինչ բան է բարձրացնում, այո, ձեր ընտրությամբ եւ փաստորեն ձեզանից ոմանց սիրելի Նիկոլը չի տալիս ձեր գումարները։ Սա ինչ է կոչում՝ թալան, խարդախություն, ժուլիկություն, ավանտյուրա եւ տանում է ուրիշ տեղ ճանապարհով լուծել բոլոր հարցերը։ Բայց այս անարխիայի պայմաններում տիկին